Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հարգարժան լսարան, հարգարժան նախագահող, մամուլում հանդիպեցի, որ պետաիրավական հանձնաժողովի նախագահան, ուշադրություն, մասնագիտությամբ իրավաբան, chat GPT-ին է հարցրել, արդյոք Հայաստանում քաղաքական բանտարկյալներ կան, թե ոչ, եւ ով զարմանք, չաթը նրան բնականաբար պատասխանել է, որ իհարկե չկան։ Նորից հիշեցնեմ, այդ անձնավորությունը մասնագիտությամբ իրավաբան է, ժամանակին էլ Սահմանադրական դատարանում շատ կարևորագույն պաշտոններ զբաղեցնում։ Նույն chat GPT-ին ես հարցրեցի, քաղաքական մեղսունակությունը քանի երանգ կարող է ունենալ, եւ բնականաբար այդ չաթը մինչ այս պահը սեկրետ է անգել։ Ես ուրախ եմ, որ այստեղ ԱՄՆ եւի գնաց, հա, Լիլիթը գնաց, թե չէ, ԱՄՆ դեսպանի խորհրդականը ինչ որ մի պահի այստեղ էին, երևի գալչկայի համար եկան, նստեցին, գնացին, բայց ես կուզենամ, որ Հայաստանը ժողովրդավարության կղզյակ, ժողովրդավարության փարոս, լամպչկա համարող ԱՄՆ դեսպանի ներկայացուցիչները նայեին ահա այս նկարներին։ Երբ ես երկար տարիներ եվրոպական ինտեգրման, այնուհետև մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահն էի, ցանկացած նման քննարկման ժամանակ Սվիտարսկին լիժանկան դնում էր եւ ըստեղից չէր գնում որևէ տեղ։ Իր հետ միասին Եվրոպական միության բոլոր դեսպանները։ Իրանք ոչ միայն մասնակցում էին ընդդիմադիր քաղաքական գործիչների բոլոր դատերին, այլև ընդդիմադիր քաղաքական գործիչների մեզի անալիզների նկարներով, մայկաներով ներկայանում էին բոլոր ակցիաներին։ Ինչի հիշեցի մեզի անալիզը, որտեւ այո, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում մի հատ տեսարանի ականատես եմ եղել, երբ որ շվեդ մի պատգամավոր Նավալնու մեզի անալիզի պրաբիրկան տարավ, որ շպրտի ռուսական պատվիրակության կողմը, ռուսական պատվիրակությունը այնտեղ չէր, որտեղ նրանք զրկված էին ձայնի իրավունքից, այո, Ռուսաստանում քաղաքական բանտարկյալների մասով, բայց մենք չենք տեսնում, որ եվրոպական այն կառույցները, որին ի դեպ, որի 2012 թվականին, երբ որ Եվրոպայի խորհուրդը մշակեց եւ ընդունեց քաղաքական բանտարկյալ եզրույթը, ես ինքս եղել եմ այդ աշխատանքային խմբում, ես ինքս մշակել եմ այդ կանոնները եւ պնդում եմ, բոլոր քաղաքական հայացքներով կալանավորվածները, չկալանավորվածները, բոլոր 5 պարամետրերից յուրաքանչյուրով կամ բոլորով 5-ով համարվում են քաղաքական հետապնդյալներ եւ քաղաքական հալածյալներ։ Բնականաբար մենք չենք տեսնելու եւ մենք չենք լսելու նրանց ձայնը, որովհետեւ աշխարհաքաղաքական իրենց սոուսի մեջ Հայաստանում տեղի ունեցածը նրանց համար նկատելի չէ։ Այստեղ նստած են իմ ընկերներ, Նարեկ Սամսոնյանի կինն է եւ Վազգենի գործընկերներն են, ինչի համար են իրենք ազատազրկվել, հետույք բառի համար։ Ես ցավում եմ, որ Ալեն Սիմոնյանը ստեղ լայն ժպիտով լրագրողներին հարցազրույց տալուց հետո անհետացավ, անէացավ։ Հարց. հետույք բառն ա, ինչի համար օրինակ Նարեկը կալանավորված է, թե էս ամբիոնից հնչած կուզենամ մատ թափ կտամ, կուզենամ ուրիշ բան թափ կտամ, պիտի շինենք, այո, ընդդիմադիրներին, էլ մյուս լեքսիկոնը, էլ մյուս բառամթերքը էս իշխանության ներկայացուցիչների չօգտագործեմ։ Այո, այն ինչ որ կատարվում է, Լիդիա, հատկապես ուզում եմ Լիդիայի մասով խոսել, որտեվ ակնհայտ է, որ սա շատ նեղ, շատ պստլիկ անձնական վրիժառություն է։ Ես չգիտեմ վրիժառության պատճառը, ես չգիտեմ ինչ են քթել, ինչ մի բառ են քթել, նոթա, ես չգիտեմ, բայց որ սա էստեղ իրավաբանություն չկա, որտեվ մտածել, որ Լիդիան կարա լինի ահաբեկիչ, նույն բանն է, որ մտածել, որ Լուվրի զարդերը թալանել եմ ես։ Էս ավելի հնարավոր է երևի երկրորդը, քան առաջինը։ Սա աբսուրդ է, այն ինչ որ այսօր կատարվում է Նիկոլական Հայաստանում, սա աբսուրդ է, սա խայտառակություն է, սպասել, որ Արմենը ակնկալում է, որ ԵԱՀԿ քաղաքական բանտարկյալների հարցով էմիսարը սրան կանդրադառնա, չի անդրադառնալու, որտեւ իրանք իրանց մշտական ծամոնը ունեն Ռուսաստան, Բելարուս, Ռուսաստան, Բելարուս եւ զարմանալիորեն անգամ այո Ադրբեջան չկա իրենց զեկույցներում, ասածս հետեւյալն է. մեր խնդիրները մենք պիտի լուծենք։ Այստեղ մենք աջակիցներ, որ գալչկի համար եկան, մի երկու դեսպանության ներկայացուցիչներ կան, որ Կանադայի դեսպանության ներկայացուցիչը վաղը էլի գալու է Բագրատ Սրբազանի դատին գալչկի համար նստի ու գնա, իրանց վրա հույս դնել չենք կարող, որտեւ իրանց համար էս իշխանությունը այն մանանան ա, այն գտածոն ա, որով իրանք լուծում են իրենց աշխարհաքաղաքական շահերը։ Միանում եմ առաջարկությանը, պիտի ստեղծել մի մարմին իսկապես եւ ոչ թե պիտի ինչ որ դեպքից դեպք, առիթից առիթ լսում կազմակերպենք, գանք խոսենք, այլ պիտի ձեռնարկենք առարկայական քայլեր, որտեւ այս մարդիկ, այո, արդարության ձայն են եւ այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրը վաղը կարող ա լինել շատ հեշտ, մի բառի համար, ֆեյսբուքյան մի գրառման համար կարող ա լինել ահա այս մարդկանց փոխարեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։